Bachtului! Hovanes Tumanian, se bucurică. Horatarul mai ai să iei se bucurică aprumei. Amen or mai ai să gnumer arot hoter aratun vera darum evasun. Se bucurică, sirum balic. Մանեմ եկել սարես արկացն եմ արել քեզ համար, դրնակը բացներս կամ ես անուշ անուշ կատամ քեզ, սևուկ ուլիկ սիրում բալիկ։ Ուլիկը ցատկոտելով գալիս էր, դորը բացում էր, մայրայցը նրան կաթ է տալիս և նորից վերադառնում էր արոտ։ Այս ամենին թաքուն հետևում էր գայլը։ Մի օր էլ, երբ սովորականի նման մայրայցը գնում էր արոտ, գայլը մոտեցավ դրանը և իր խրպոտ ձայնով ասաց. Սևուկ ուլիկ, սիրում բալիկ, մանեմ եկել սարեսար, կաթեմ արել քեզ համար, դռնակը բաց ներս կամ ես, անուշ, անուշ կատամ քեզ, սևուկ ուլիկ, սիրում բալիկ. Վայ, ես ինձ ձայնը, այսով է, գորիկենա, ես ձնակը չպացեմ անի։ Եվ գայլը գնում է, հեռանում է։ Մայր այդիկը ետ է վերադառնում արոտից։ Սևուկ ուլիկ, սիրում բալիկ, մանեմ եկել սարեսար, կաթ եմ արել քեզ համար, դրնակը բացներս գամ ես, անուշ անուշ կատամ քեզ, սևուկ ուլիկ, սիրում բալիկ։ Ուլիկը վախեցած դրնակը բացում է և պատմում մայրիկին։ Մայրիկ, գիտես, որ մեկը եկել է, իր կոպիտ ձայնով ինձ ասում է դուրը բացանես, բացարեցի։ Ապրես իմ փոքրիկ, դա չար գայլն է եղել, ուզել է քեզ ուտի։ Մյուս անգամ էլ որ գա, ասես թող կորի գնա, թե չէ մայրիկս իր սուր պոզերով կպոզահարի։